Եկել ենք սիրուն անակնկալ անելու։ Օ, բարև ձեզ, բարև ձեզ։ Շատ սիրելի էակի Լուսինեին։ Լուսինե, շնորհավոր ծննդյանդ օրը։ Մեր Ժորան որոշել է իր սիրեցյալին գեղեցիկ ու խենթ անակնկալ անի։ Նվեր կա, ծաղիկ կա, տորտ կա։ Թագադրեցինք մեր Լուսինեին, արդեն թագուհի է։ Մեր հայոց աշխարհի զույգերը սիրեն իրար այնքան ուժեղ, որ այդ սիրուց թշնամին դողա։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ Ամերիկան, Ռուսաստանը կամ էլ Եվրոպան, հայերու։ Երևի թե մեր հոբելյարի անունը Լուսինե էր, բայց ես մոռացա, չգիտեմ ինչն է պատճառը, ինչու է այդպես, բայց մոռացա, որ Լուսինե։ Բարեկամներ, բայց Վարդան, արի քեզ գռուզի տանեմ։ Ծոմին արա, այա։ Ապա չեն տենա, չէ՞ մեզ, չէ։ Ընկերներ, մենք հիմա գտնվում ենք Եղեգնաձոր քաղաքի Երևանյան խճուղին, հա, չէ՞։ Երևանյան խճուղիում, այո, սա ճանապարհ է, որի անունը միջպետական է, այո, սա մեր միջպետական ճանապարհն է, որը անցնում է Եղեգնաձորի միջով, եւ մենք հենց հիմա այստեղ եկել ենք մեր հրաշալի հանդիսությունների սրահ, որի անունն է Եղեգն։ Եկել ենք սիրուն անակնկալ անելու շատ սիրելի էակի Լուսինեին։ Մեր Ժորան որոշել է իր սիրեցյալին գեղեցիկ ու խենթ անակնկալ անի։ Նվեր կա, ծաղիկ կա, տորտ կա, տորտը հեսա կբերեն, տորտը բերին թե չէ, մենք կարող ենք սկսել օպերացիան։ Տորտը ուր է, ախպեր, տորտը ուր է։ Ախպեր, ես գցեմ։ Գցեմ, ասեմ, որ Արտյոմը երազում էր գնար հայոց բանակ, ուղղակի թևը պատահաբար բռնեցին ու վիրահատեցին, եւ նա այս անգամ չի կարող գնալ բանակ։ Այտենց ասեմ, Վարդանին էլ պատահաբար բռնեցին, ատամները քանդեցին ծերից ծեր։ Ciao, bambino, դիր։ Թռնդային բաներ ենք անում, մենք էլ ենք թռնդի մի մասը դառնում ռեսկի։ Ես սրա իմաստը չեմ ջոգե, որպես տորթերի նախարար չեմ հասկացել սրա իմաստը եւ բավականին դժվարանում եմ հասկանալ, բայց ոչինչ, հուսանք ինչ-որ լավ իմաստ է պարունակում իրա մեջ։ Ախպեր, ես մոմի կեսերը չկան, հա, բերես։ Մեկը հեսա։ Թա սելֆի Վարդան նկարի, Վարդան, Վարդան նկարում ես ադաշների, քո ադաշին ու ինձ։ Ուր գնամ, Վարդանների պակաս չենք ունեցել։ Դե ձեզ լավ որ բարձր տրամադրություն։ Ընկերներ, սկսում ենք օպերացիան, որի արդյունքում ես թեթև ինչ արմնկահարեցի Վարդանին, բայց դա պրոբլեմ չի։ Թամադա ունեք, ախպեր։ Հա։ Չէ։ Օ, բարև ձեզ, բարև ձեզ։ Լուսինե, շնորհավոր ծննդյանդ օրը։ Մի հատ հիմա ծափեր տվեք գեղեցիկ եւ դա ձեռ են ծափեր։ Լուսինե քույրիկ, ունես գեղեցիկ անակնկալ։ Այս կապույտ գույնին չնայես հանկարծ, սառը ոչինչ չկա, միայն Եկել է օրը ինձ Ծեր, ծերից ծեր։ Քեզ շատ են սիրում բոլորը, բայց անակնկալը մեկ հոգու կողմից է, հոգյակի կողմից է, ում դու շատ ես սիրում, ինքն էլ քեզ։ Սերը հարատև լինի ու շատ շուտով արդեն գանք սպիտակ առիթի, էլ կապույտ չլինի, սպիտակ։ Հասկացաք, չէ՞ ինչ եմ ասում, զգացիք, չէ՞։ Հարսանիքի նամյոկ եմ անում, էլի, հա։ Դա ծափ տվեք, չեք ուզում հարսանիք է լինելու, քեփին քեփ չէ հասնելու։ Լուսինե ջան, ես չգիտեմ, էսի ոնց որ տես տորրենտային պայր կար, ստե չգիտեմ, բայց ոնց պետք է անենք։ Մոմերը փչես, հետո թագը դնես, թե։ Հա։ Դե, այս Ագադրեցինք մեր Լուսինեին, արդեն թագուհի է պատրաստ։ Դու անսահման գեղեցիկ ես։ Մտ ուժեղ, ուժեղ, ինչքան շունչ ունես, փչի։ Ավելի ուժեղ, հəl տենենք ինչ կա տակը։ Հաշկից փողմող կա աստե, չէ՞։ Եթե չկա էլ ոչինչ կլինի հաստատ։ Հիմա, ես քաղցրությունը մի պահ վերցրու, այսպես վերցրու քո ձեռքով եւ սկսում մայրիկ, տար, տար, էսի տար, ահա։ Հիմա մեր սիրահարը իր սիրելին կնվիրի ծաղիկներ կգրկի, դուք էլ ծափեր կտաք։ Գեղեցիկ, գեղեցիկ։ Բարևաշող լույս աղջիկ ես, դու անսահման գեղեցիկ ես։ Շատ գեղեցիկ պահ է, էլ չասեմ ես սիրուն Նորավանքի ֆոնին, ամեն ինչը գեղեցիկ է եւ ձեր բռնազգործերին միշտ հաջողություն ուղեկից լինի ձեր ծափերի միջոցով։ Հիմա նվերս դեռ վերջին նվերները ես չեմ տվել, հələ էլի նվերներ կա։ Լուսինե ջան, էլի նվեր կա։ Մեր Ժորի մորաքույրների կողմից։ Հիմա այստեղ են, թե չէ։ Չէ։ Նրանք այստեղ չեն, բայց նվերներն այստեղ են։ Զգում եք ինչքան են արդեն սիրում իրենց հարսիկին։ Տես միանգամից երկու մորաքույրների նվերները քեզ։ Առողջ լինես, լավ լինես, լավ բաների համար միշտ ծախսես, իսկ հիմա ես վերջին փայլեր կախարդանք եմ անում, էլի։ Զգում ես, չէ՞, ինչ գույնի է։ Ես հենց այնպես չեմ հարցնում, որովհետև հաջորդ նվերը հնարավոր է այս գույնի լինի։ Բայց ինչ կլինի, այդ դու պետք է ասես։ Հեսա։ Ինչ կլինի սրա մեջ։ Նայ, շարժում եմ, չի շարժում։ Ոսկի։ Ոսկի։ Ինչ ոսկի։ Լուսինե, էդ ինչ արի, ես սկսեց փայլել արդեն։ Հե՞։ Հələ ասամ, մի քիչ տարբերակներ ասամ։ Վստահ, վստահ ասա, լավ նվեր է, բայց ինձ դուր եկե։ Եթե սխալ ասես, հետս կտանեմ։ Մատանի։ Ճիշտ պատասխան։ Մատանի, հա։ Բայց էլի բան կա։ Մատանին դա այն է, որ հենց հիմա պետք է մենք կազմակերպենք սիրուն, սիրուն, Ժորը, հենց հիմա մատանին կվերցնի։ Դե հենց չի ասել, նրանց մասին խոսք չի ելել, որ պահում են։ Հենց որ կասի, այդ վաղտ էլ կտանք, հա։ Իմ աղջական ոնց ես ասում, ճերմակ, ճերմակ հարսի շորը, ասես լինի նա երազում, էնա, Լուսինե, էլ եմ հարցնում, էլ ինչ կա այստեղ, հələ ասա, հələ վստահ ասա։ Լավ, տես ինչ կա։ Տեսար ինչ կա, լրիվ մի հատ ընտիր կոմպլեկտ քեզ համար, մեր Ժորի եւ մի խոսքով բոլորի կողմից, հա, բայց շատը Ժորի, էլի։ Ժորս քեզ շատ է սիրում, մտ գրկի, մտ գրկի։ Ունեցած, երազելով իմ սատերա, օր, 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 օր։ Ձեզ լավ օր, բարձր տրամադրություն, միշտ այսպես սիրով շրջապատված լինեք։ Չէ, ես գնում եմ, դուք մնում եք։ Ես մի քիչ խառնեմ թեթև ինչ։ Սես պոչոր-մոչոր խառնեմ հիմա։ Փայլում եմ ես։ Փայլը շատ էր այս առիթին։ Ինչը ինձ միայն դուր եկավ, թող մեր հայոց աշխարհի զույգերը սիրեն իրար այնքան ուժեղ, որ այդ սիրուց թշնամին դողա։ Սա մի հաշք է։